Ադրբեջանում առաջկա նախագահական ընտրություններին մեր մասնակցության օրինական հայտի ի պատասխան պաշտոնական Բաքվի իր ԶԼՄ-ների միջոցով փոխանցված արիերեսդրական արձագանքի լույսի ներքո վերահաստատում ենք մեր պատրաստակամությունը ընտրված ճանապարհով ընթանալ մինչև վերջնական հաղթանակ։ Ոչ մի պարագայում հետ չենք նահանջի և ոչինչի առջև չենք կանգնի մեր նպատակին հասնելու համար։ Անշուշտ պաշտոնական Բաքվի արձագանքը դա դեռ Բաքվի պաշտոնական արձագանքը չէ։ Բայց ցանկացած պարագայում անկախ նրանից, թե ի վերջո ադրբեջանական ԿՀՀ-ում պաշտոնապես կգրանցեն մեր թեկնածությունը, թե ադրբեջանական կողմը նորից կհրաժարվի իր խոսքերից, մենք արդեն իսկ հաղթեցինք։ Հայ-ադրբեջանական հակամարտության անհրաժեշտ է վերադարձնել իր իրական մոռացված պատկերը։ Ադրբեջանահայերի բոլոր զրկանքների համար պատասխանատու է Ադրբեջանը, և հիմա եկել է հատուցման ժամանակը։ Մենք պետք է վերականգնենք մեր բոլոր օրինական քաղաքական և տնտեսական իրավունքները մեր հայրենիքում պահանջատիրական դիրքերից։ Ադրբեջանահայերի ասամբլեայի իսկական տեղը Ադրբեջանում է, այդպես որ վաղ թե ուշ դա միևնույնն է պիտի տեղի ունենար։ Մենք այս հարցի լրումն կարող եմ ասել, որ այդպիսի գործընթացը Բաքվում արդեն նշմարվում է, վերջերս բոլորովին Այազ Մուտալիբովն է վերադարձել Ադրբեջան երկար բացակայությունից հետո և ամեն ինչը վերադառնում է, ինչպես ասում են, ի շրջանը սյուր։ Մենք մտել ենք այս մրցապայքարի մեջ, որպեսզի վերադարձնենք Ադրբեջանը իր հայ իրավատերերին, որոնք հանդիսանում են այս երկրի պետականաստեղծ և պետականակիր ազգերից մեկը, իսկ Ադրբեջանին վերադարձնենք իր շուրջ 1 միլիոն հայ համակաղաքացիներին, ոչ թե ինչ-որ օկուպացված տարածքները, դրանով իսկ մտադիրենք վերականգնել Ադրբեջանի համադաշնային բնույթը և այս երկրի հայերի ու մուսուլմանների ընդհանուր պետության լինելու էությունը։ Պայքարելու ենք նաև Ադրբեջանի այլ բնիկ ժողովրդների ազատության համար և համոզված ենք նրանց աջակցության մեջ։ Մենք մատնանշել ենք, որ կարող ենք հույս ունենալ 60% ձայն ստանալու հիմնվելով Ադրբեջանի ազգային բնիկ ժողովրդների վրա, բայց նաև ոմանք դա լուրջ չեն ընդունում, բայց իրականում մենք անգամ որոշ դեպքերում կարող ենք և ավելին ակնկալել, օրինակի բերեմ ձեզ Կուտկաշենի շրջանի Նիչ Ավանը, որտեղ բնակվում են դավանակով հայ քրիստոնյաներ, և այնտեղ մենք անգամ կարող ենք 90% ձայն ստանալ, ոչ պակաս։ Եթե անգամ բոլոր ադրբեջանական ընդդիմադիր ուժերը ինքնաբացարք հայտարարել, մենք միևնույն է կշարունակենք պայքարը արդարության և ճշմարտության հաղթանակի համար, քանի որ հենց մենք ենք գործող ռեժիմի միակ իրական այլընտրանքը։ Մեր խոսքը գործ է, իսկ գործը արդար է։ Այն, որ մենք ադրբեջանահայերի բոլոր զրկանքների համար պատասխանատու կողմ համարում ենք Ադրբեջանը, այլ ոչ թե Հայաստանը, ընդամենը պարզ ճշմարտության արձանագրումն է, ոչ թե իշխանամետություն։ Նաև կուզենայի երկու խոսքով անդրադառնալ վերջերս հնչեցված և մեկ ծաղմուկ հանած Սերգեյ Լավրովի այն հայտարարության օկուպացված տարածքների և այլնի վերաբերյալ, և հիշեցնեմ, գուցե ինքը պարոն Լավրովն է մոռացել, գուցե հենց դա էլ նկատի ունեցել է ինքը, որ Ադրբեջանում Դիրբենտը, Դագեստանի, Ռուսաստանի Դագեստանի շրջանում Դիրբենտ քաղաքը համարվում է ադրբեջանական հող, որը նույնպես օկուպացված է Ռուսաստանի կողմից, գուցե ինքը այս հողերի վերադարձի մասին է խոսում, գուցե համահունչ մեր դիրքորոշմանը նախապատրաստում է նախքան ինչ-որ հողերի վերադարձի մասին Ադրբեջանի կողմից որպես առաջին քայլ մեկ միլիոն հայ փախստականների հետ ընդունման խնդրին, և Ռուսաստանը գուցե պատրաստում է խաղարարական զորքեր մտնել կոմպակտ բնակության վայրեր, որպեսի ապահովի այդ մարդկանց անվտանգությունը, նախքան խոսել այլ տարածքների վերաբերյալ։ Երբ ես ասում եմ
տարածքների վերաբերյալ, որտեղ Ռուսաստանը զորք պետք է մտցնի, ես նկատի չունեմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքը բոլորովին, ես նկատի ունեմ հենց Բաքվի եւ Ադրբեջանի կողմից ներկայիս Ադրբեջանի կողմից վերահսկող այլ տարածքները։ Արձագանքը եղել է, արձագանքը եղել է պաշտոնական, ինչու ես շեշտեցի պաշտոնական Բաքվի արձագանքը, դա դեռ Բաքվի պաշտոնական արձագանքը չի։ Առաջին շեշտը այն է, որ Ադրբեջանի ղեկավարությունը, դուք գիտեք, որ այնտեղ ոչ ազատ ԶԼՄ-ներ կան, ոչ էլ ազատ պետական կառույցներ կան, մի շարք ԶԼՄ-ները, Ռեգնում գործակալությունը, Հաքիմ Ազեն եւ այլն, եթե նայեք կտեսնեք, այս մեր մասնակցության հարցով մոտեցել են Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի պատասխանատու ներկայացուցիչներին, որոնք հաստատել են, որ այո, դա այս ընտրություններում մենք իրավունք ունենք մասնակցելու եւ այլն։ Իսկ բայց դա առերես արած հայտարարություն է, այդպեսի արած հայտարարությունը իր ետևից չի բերում կոնկրետ պատասխանատվություն եւ գործընթացի շարունակություն, իսկ մենք ակնկալիքը բնականաբար հույսով ենք, որ դրան կետևի նաեւ գրավոր պատասխան, մենք ունենք, այսպես ասենք, կուրթիմ, այսպես ասենք, համախողներին, գիտենք, որ այդ ձեռնարկած մեր քայլը կարող է վտանգավոր լինել անգամ կյանքի համար, եւ բայց ես անձապասում եմ արդարության եւ ճշմարտության հաղթանակի համար անգամ կյանքն էլ զոհել ափսոս չի, ես պատրաստ եմ դա անել, բայց ես միայն իմ այս պարագայում, եթե ես ասում եմ, որ ես պատրաստ եմ հենց այսօր էլ մեկնել, բայց մեր թիմը ունի տարբեր մարդիկ եւ պետք է ինչ որ անվտանգության նաեւ կյանքի երաշխիքներ լինել, հենց որ լինեն այդպեսի անգամ չնչին ձևով ձևակերպած երաշխիքներ, մենք իսկույն պատրաստ ենք, Բաքվում մենք ունենք հենակետներ, որտեղից կարող է ղեկավարվել մեր նախընտրական կամպանիան, մասնավորապես առնվազն դա իմ երկու բնակարանն է, եւ եթե չհաշվել առանձնատունը, որ մնացել է Բաքվում, դա մեզ է պատկանում եւ մենք կարող ենք դա որպես նախընտրական շտաբեր օգտագործել եւ այլն։ Մնում է Ադրբեջանի, այսպես ասենք, դրական մոտեցումը այդ հարցին, որ պատրաստ լինեն գնալ միջև վերջ, եթե հրաժարվեն եւս մեկ անգամ, մանավանդ որ արդեն հայտարարեցին, եւս մեկ անգամ կապացուցեն, որ իրենք անգամ մեկ հային չեն կարող ահան դուրժել իրենց քաղաքական դաշտում, այս պարագայում ո՞նց են բարձր ամբիոններից թմկահարում Գաներապաշայը, ասում է փախստականների վերադարձ, հողերի վերադարձ, դարձ եւ այլն եւ այլն, Ղարաբաղի լայն ինքնավարություն Ալիև ասում է, իսկ եթե չեն կարող իրենց սեփական հայ քաղաքացիների, խաղաղ քաղաքացիների օրինակի համար անվտանգությունը մայրաքաղաքում ապահովել, էլ ինչ խոսք կարող է լինել, որ Ղարաբաղը ինչ որ երբով կարող է Ադրբեջանի կազմում լինել, եւս մեկ անգամ կցույց տան իրենց քաղաքականության սնանկացյունը։ Դրա համար ես ասում եմ, մենք համոզված ենք ցանկացած պարագայում, որ մենք այդ պարքարից դուրս կգանք շահած եւ հաղթանակած։ Այո, այո, ասեմ, նախնական ընտրությունները նախանշված են հոկտեմբերին, որ պետք է կայանան, այն մենք գիտենք տարբեր գործիչներին ադրբեջանական եւ ընդդիմադիր եւ ոչ ընդդիմադիր դաշտից, այդպես ձևակերպված սափրագ գլուխ Ադրբեջան եւ այլն, այդպես ծիծաղար շարժումների վերաբերյալ, բայց մենք մեր հիմնական մրցակից մենք համարում ենք միայն գործող ռեժիմը, իդեմս Իլհամ Ալիևին, համոզված ենք, որ նաև ոչ թե մենք ենք, ոչ թե ինքն է մեր միակ մրցակիցը, այլ նաև որ մենք ենք նրան միակ իրական մրցակիցը, այնպեսի մրցակիցը, ով կարող է իրեն, այսպես ասենք, դիրքորոշման պաշտպանության համար գնալ միջև ցանկացած քայլի, այսպես ասենք, մենք պատրաստ ենք ցանկացած զարգացումներին եւ ոչինչի ջանք ու երանգ չենք խնայի մատնանշած նպատակների իրագործման համար, հասնելու համար, բացարձակ ոչ մի քայլից չենք ես մի քանի անգամ մատնանշել եմ, դե բնականաբար ամեն ինչը պատրաստված է, քայլը միայն նրանցից են սպասում, ամեն ինչը դա մշակված է վաղուց եւ ամեն ինչի պատասխաններ կան, ինչ նշանակում է կլասիկ շրջանը, ես նշեցի, որ մենք անկկալում ենք ձայների 60%-ը, առավելապես, այսպես ասենք, ազգային բնիկ, այսպես կոչված փոքրամասնություններին, որոնք իրականում մեծամասնություն են նրանց ձայների վրա, նաև այն մարդկանց ձայների վրա, ովքեր դժգոհ են Ալիևյան ռեժիմից,
Ահա ժողովրդականների ժամից ես ասացի ժողովրդ ժամանակին որ Կուտկաշենի եւ Վարդաշենի շրջանում մոտավորապես մոտ 100,000 մահմեդականացված հայ եւ ուտի բնակչություն կա որոնք ազգային այդ պատպոլիայից ինչպես ասում են ընդհատակից վաղուց արիթ են սпасել որ դուրս գալու եթե ինչ որ մեկը կցանկանա քվյարկել ընդդեմ Իլհամ Ալիևի ապա այսպես ասենք կքվյարկի ի հոգուտ մեզ